Ευρωπαϊκή Ένωση και η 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 Ամանեւրում այդ արդեն մասին Հայաստանի Հանրապետության միայն ժողովի համազգային ընտրականի ուղղման երկրորդ կետիվեցրն երկրների համազգային երկրորդությունը ներկայացնի ազատել պատերազմից։ Ամեն ամբողջ որոշումպես մեր դատավորին այնքան ասելուց հետո Երախտագիտությունն եմ հայտնում, ոչ միայն հատկապես այստեղ հավաքված եւ մնացած բոլորից, ովքեր որ անկասկած այս 1.5 տարվա մեջ մեզ շատ ավելի շատ բանջարք են կրել, փողոցն են։